Armen Grecian. Armen Gavarice. San miavor arxenuner Armen երկրորդ երկհակապելան որն է լինելու։ Ես փոքրիկ սիրուն ծաղիկ եմ եղել։ Ես փոքրիկ սիրունիկ ծաղիկ եմ եղել Քոտակի դրանա բացվել եմ Մերջունեմ, մերջունեմ չփոքես, չգցես Քո սիրուց անվերջ դաչվում եմ Մերջունեմ, մերջունեմ, չփոքես, չգցես, Քո սիրուց անվերջ դաչվում եմ Գիշերով ես մենակ մանեմ գալիս մոլոր Նայում եմ չորս կողմաս անդադար Նայում եմ կանչում եմ սև ու կաչի գալիս Թողնում եմ այդպես հերանում Նայում եմ կանչում եմ սև ու կաչի գալիս Թողնում եմ այդպես հերանում Հերացիր, մոռացիր, անունաս մի հիշիր Մի հիշիր, որ սիրել ենք իրար Ով եմ ես, ով ես դու, չգիտեմ, չեմ հիշում Օտարենք մենք իրար անծանոտ Ով եմ ես, ով ես դու, չգիտեմ, չեմ հիշում Օտարենք մենք իրար անծանոտ Արմեն, հանդիսատեսին էր նայում մեկ ուղղությամբ, որևէ մեկին է ուղղված այս երգը, որ այստեղ է նստած, չէ, լավ Հիշեցնենք, որ Արմենը 20 միավոր ուներ արդեն, այժմ ստանում է 6, 5, 6, 6, 43 միավոր է ստանում, շնորհավորում ենք ես, պարոն Կարապետյան, եվս մեկ սուպեր ադամանդով համալրվեց մեր այս ցանկը. Բակյավարից գա սուպեր ադամանդ չտանի. Շնորհավորում եմ Ախպետյան, ամենայն բարեկեցին։ Շնորհակալություն։ Խորհրդի շնորհակալություն ասեմ այդմ պարոն Տիգրան Կարապետյանին։ Եվ ուզում եմ խորհրդի շնորհակալություն այդնեմ մեր Գավառի բոլոր մասնակիցների կողմից, Գավառի ջերմուխկոյի տնօրեն Մարտին Ղուդյանից։ Շնորհակալություն, շնորհակալություն քեզ նույնպես։